Բարձրաստիճան ղեկավարությունը հաղթանակի զբոսայգում ծաղիկներ է խոնարհում անմար կրակի մոտ ու հարգանքի տուրք մատուցում մեծ հայրենականի հերոսների հիշատակին։ Լրագրողների հարցերը օրվա թեմայից դուրս են։ Արտաքին գործերի նախարարի խոսքով Երևան-Բաքու բանակցություններում առաջընթաց չկա, բայց խաղաղության պայմանագրի ստորագրման հարցով գուցե լավ նորություններ լինեն։ Մենք ինչպես պատրաստ ենք վարկյան առաջ սկսել այդ ուղղությամբ խորհրդակցությունը, այնպես էլ այժմ պատրաստ ենք։ Իհարկե, ցավոք սրտի տարբեր հայտարարություններ ենք լսում ադրբեջանական կողմից, առայժմ առաջընթաց չկա, բայց խոսակցություն կա եւ ինչպես ցանկացած բանակցության դեպքում համբերությամբ զինվենք եւ գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն։ Մայիսի 9-ը եռատոն չէ Միրզոյանի տեղակալի համար։ Մնացական Սաֆարյանը հաղթանակի զբոսայգի այցելել է հարգանքի տուրք մատուցելու միայն հայրենականի նահատակների հիշատակին։ Այսօր հաղթանակի օրն ենք նշում։ Որ հաղթանակի։ Հայրենական մեծ պատերազմ։ Իսկ Արցախյան պատերազմը տարած հաղթանակի, որտեղ դա եւս նշել ենք տարիներ շարունակ։ Այսօր մենք նշում ենք հաղթանակի օրը։ Սաֆարյանը վերահաստատում է, որ Հայաստանը Միչանցկի հետ կապված որևէ հարց չի քննարկում։ Հաղթանակի զբոսայգի այցելած արցախցի Արմեն Գրիգորյանի համար նույնպես մայիսի 9-ը այլևս եռատոն չէ։ Ձեզ համար այսօր եռատոն է, պարոն Գրիգորյան։ Ոչ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը որոշ մանրամասներ է ներկայացնում վերջին օրերի սահմանային կրակոցների վերաբերյալ Երևանի ու Բաքվի միմյանց փոխանցած տեղեկությունների մասին։ Հայաստանը խնդրել է դիվանագիտական ճանապարհով տվյալներ տրամադրել խախտումների վերաբերյալ, որոնց մասին Ադրբեջանը հայտարարում է, նրանց մասին հետաքննություն է կատարել Հայաստանը եւ փոխանցել է Ադրբեջանին եւ պարզել է, որ ընդհանուր առմամբ այդպիսի խախտումներ չեն եղել։ Հայաստանի հայտարարած խախտումների վերաբերյալ, որ Ադրբեջանը խախտումներ կատարել, դրանց վերաբերյալ Հայաստանը տվյալներ է փոխանցել Ադրբեջանին եւ ակնկալում է մանրամասն հետաքննություն դրանց վերաբերյալ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը երկկողմ բանակցություններում արդյունավետություն է տեսնում, ասում է կշարունակեն այդ ձևաչափով աշխատել եւ Ռուսաստանի միջնորդության կարիքը չկա։ Դիտարկմանը, որ Թուրքիան ուղիղ ներգրավվածություն ունի բանակցություններում հօգուտ Ադրբեջանի, Անվտանգության խորհրդի քարտուղարը պատասխանել է, իսկ Ռուսաստանն ում կողմից է լինելու։ Ասաց մեր անապազոր, դուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոց պարտապանած։ Անմար կրակի մոտ նաև հոգևոր կարգ է։ Հաղթանակի հերոսների հիշատակին առ Աստված աղոթք է բարձրացնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Մեր հոգևոր դասի հետ աղոթք բարձրացրեցինք անմար կրակի առջև հայրենական պատերազմում եւ Արցախյան գոյամարտում զոհված մեր քաջարի զավակների եւ Բաքվում պահվող գերեվարված հայրենիների ու նրանց սիրելիների համար։ Անմար կրակի մոտ ծաղկեպսակ են դրել ու ծաղիկներ խոնարել նաև Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի եւ Հայաստանում հավատարմագրված այլ երկրների դեսպանները։ Мы чтим память наших предков, подвиг наших предков. Մենք պարտավոր ենք պաշտպանել ճշմարտությունը եւ հենց ճշմարտության համար պայքարն է, որ կօգնի լուծել մեր առջև ծառացած խնդիրները։ Ռուսաստանը շարունակում է Հայաստանը համարել եղբայրական երկիր ու դաշնակից, որի հետ սերտորեն համագործակցում է, պատրաստ է առաջիկայում էլ կառուցել եւ խորացնել հարաբերությունները, այդ թվում ԵԱՏՄ ընդհանուր ինտեգրման գործընթացում։ Կարևորն այն է, որ երկու կողմից էլ լինի քաղաքական կամք, ցանկություն պահպանելու այն ամուր խոր հիմքերը, որոնք կան եւ առաջ ընթանալ ինքնիշխանության հետաքրքրությունների նկատմամբ փոխադարձ հարգանքով։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։